Բարի երեկո հարգելի հետևորդներ, կրկին ես եմ եթերում եւ բնականաբար խոսելու եմ սպորտից։ Փոքրիչ դադար ունեցա, որի համար ներողություն եմ խնդրում, բայց դա տեխնիկական էր եւ հուսով եմ այլևս չկրկնվի։ Եվ այսօրվա իմ հյուրը փոքրիչ տարբերվում է իմ մնացյալ հյուրերից, որովհետև իմ հյուրը ինչպես լրագրող է, ով լուսաբանում է սպորտը, ով մեկնաբանում է սպորտային անցուդարձը, հիմնականում բռնցքամարտը։ Ներկայացնեմ հյուրիս Արամ Մանուկյանը, Հայաստանի բոքսի ֆեդերացիայի մամուլո քարտուղարը եւ սպորտային մեկնաբան։ Պարոն Մանուկյան, շնորհակալ եմ հյուրս լինելու համար, գիտեմ, որ զբաղված եք հատկապես այս օրերին, բայց դուք ժամանակ ունեցաք եւ հյուրընկալեցիք ինձ։ Ձեզ եմ շնորհակալ, կարող ենք նաեւ Արամ։ Շնորհակալ եմ։ Նա խոսենք օրեր առաջ մեր տեղի ունեցած այս բրնցքամարտի հետ կապված մեծ անցուդարձի մասին, որտեղ դուք անմիջական մասնակցություն եք ունեցել։ Մի փոքրիկ բացենք ճակերտները մեր սպորտասեր բարեկամների համար։ Մի փոքր հեռվից գամ, վերջին տարիներին բրնցքամարտի Հայաստանի հավաքականը նաև մեր մյուս մարզիկներ իրենց հաղթանակներով Հայաստանի շուրջ են սևեռել ուշադրությունը հատկապես բրոնզկամարտի աշխարհի, նաև բրոնզկամարտի ֆեդերացիան մեծ գործունեություն է ծավալում եւ զգալիորեն բարձրացել է հայկական բրոնզկամարտի վարկանիշը համաշխարհային սպորտում։ Հիշենք, որ 1 տարի առաջ եւս եղավ նմանատիպ մեծ միջոցառում, այո։ Չէ, սա այդքան բարձրակարգ չէր, ավելի շուտ 1-օրյա մրցաշարեր պրոֆեսիոնալ բրոնզկամարտի։ Ես առհասարակ նկատի ունեմ։ Իսկ նախորդ տարի Երևանում կայացավ Եվրոպայի առաջնությունը մեծ հասակների, որը նույնպես աննախադեպ էր հայկական սպորտում։ Սա ֆունդալ մենամարտ էր, կազմակերպում էին ռուսական պրոմոթերները, բայց համագործակցելով Հայաստանի բրոնզկամարտի ֆեդերացիայի եւ պրոֆեսիոնալ բրոնզկամարտի Հայաստանի խորհրդի հետ, որը լիցենզիա է շնորել այդ մարզիկներին, պետք է նշեմ, որ գլխավոր մենամարտը շատ բարձրակարգ մենամարտ էր, մրցում էր աշխարհի նախկին չեմպիոն Մուրադ Գասիևը, նաեւ անպարտելի ամերիկացի Մայք Վալոգուն, որը այդ մենամարտից հետո այլևս անպարտելի չէ։ Անպարտելի չհամարվեց, ես հետևել եմ մենամարտին, անշուշտ ցավոք ներկա չեմ գտնվել, բայց ձեր շնորհիվ կարողացել եմ ունեցել եմ հնարավորություն հետևելու։ Ինչևէ, պետք է փաստեմ, որ սա նաև հնարավորություն էր Հայաստանի բրոնզկամարտիկների համար իրենց ուժերը փորձելու, մեկ մենամարտ եղավ, իհարկե Հայաստանի բրոնզկամարտի ֆեդերացիան որոշում էր կայացել, որ մեր առաջատար մարզիկները այս երեկոյի ընթացքում չմենամարտեն, որովհետև առջևում կա աշխարհի առաջնություն, նաև եվրոպական խաղեր, որտեղ պետք է օլիմպիական ուղեղի նվաճել, եւ մեր մարզիկները կարելի ասել այստեղ իրենց ուժերը խնայեցին, թեպետ պետք է նշեմ, որ մենք ունենք նաև բարձրակարգ բրոնզկամարտիկներ, որոնք կարող են ուժերը փորձել նաև պրոֆեսիոնալ ռինգում։ Տեսակ Արամ, մենք խոսում ենք բրոնզկամարտից, ամեն ինչ այնքան գեղեցիկ ներկայացնելով եւ այլն, բայց մեր հեռուստադիտողի մոտ բնականաբար հարց է առաջանում, թե այս վերջերս ինչ եղավ Իսրայել Հակոբկոխյանի հետ կապված եւ նրա որդու հետ կապված այդ աղմուկը։ Մի քիչ գոնե մեկնաբանեք այդ թեմայի շուրջ։ Ցավոք սրտի աղմուկ կար, բայց ես ուզում եմ հենց այստեղ գից քաշել ու նշել, որ Իսրայել Հակոբկոխյանի որդու հետ կապված Հայաստանի բրոնզկամարտի ֆեդերացիան որևէ արեստական խնդիր չի ստեղծել, առավելևս խնդիր։ Մեր ֆեդերացիան ամեն կերպ փորձել է այդ տղային աջակցել, նա մասնակցել է Եվրոպայի երիտասարդների առաջնության, մինչև 22 տարեկանների առաջնության, նույնիսկ եղել են դեպքեր, երբ իր հայրը խնդրել է, որ քանի որ ես իր անձնական մարզիչն եմ, ինձ հնարավորություն տվեք իմ որդու հետ մեկնել մրցավայր, որը հնարավորություն կտա նրան ավելի լավ հանդես գալու։ Ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Հովսեփյանը անձնական միջոցներից այդ հարցը կարգավորել է, որպեսզի Իսրայել Հակոբկոխյանը որդու հետ լինի մրցավայրում, բայց իր որդին պարտվել է, մեդալային հաշվարկում տեղ չի գրավել, եղել է դեպք, երբ Իսրայել Հակոբկոխյանը նույնիսկ ռինգի մոտ իրեն պատշաճ չի պահել, որի պատճառով միջազգային ֆեդերացիան բրոնզկամարտի, նաև եվրոպական ֆեդերացիան զգուշացրել են մրցավարները, մոտեցել են այնտեղ, զգուշացրել են, հեռացրել են անգամ իրեն ռինգի մոտից, այո, տհաճ դեպքեր, որը հայկական բրոնզկամարտին պատիվ չի բերում։ Իսկ ինչի համար էր նա որակազրկված Հայաստանի առաջնությանը, այլ ֆեդերացիայի անունից նրանք ներկայացել էին միջազգային մրցաշարի, որը եւ եվրոպական բրոնզկամարտի ֆեդերացիայի եւ միջազգային ֆեդերացիայի կանոնակարգով չի թույլատրվում, այդ թվում չի թույլատրվում նաեւ Հայաստանի բրոնզկամարտի կանոնակարգով, որը շարժվում է միջազգային կառույցների կանոնակարգի համաձայն։ Մեզ բողոք էր եկել Եվրոպական ֆեդերացիայից, ընդ որում հարցում էր կատարվել նաև, թե ովքեր են այս բրոնզկամարտիկները, որոնք ներկայացնում են Հայաստանը։
Բռնցքամարտի Հայաստանի Ֆեդերացիայի պատասխան ասել էր, որ մենք այս բռնցքամարտիկներին չենք գործուղել միջազգային մրցաշարի, որի պատճառով նրանք նաև հետագայում մեզ ուղել էին դիմում եւ որպեսզի որակազրկեն այդ բռնցքամարտիկներին։ Եղել էր խոստակցություն, իհարկե այնտեղ տաղանդավոր երիտասարդներ շատ կային ու նաև ափսոս էր, որպեսզի այդ երիտասարդները որակազրկեն, այդ թվում ես ձեզ հավաստիացնում եմ Իսրայել Հակոբոյանի որդին նույնպես բարդ բռնցքամարտիկ չէ, բայց նման վարկագծով նրանք քանդում են բռնցքամարտիկի ապագա ճանապարհը։ Շատ բռնցքամարտիկներ եկան, նշեցին, որ այո, սխալվել ենք եւ այլևս նման խնդիր չի լինի, պարտավորագիր ստորագրեցին, մասնակցեցին Հայաստանի առաջնությանը, ոմանք նույնիսկ չեմպիոն դարձան, մեկնեցին միջազգային մրցաշարի ու նրանց հնարավորությունը տրվելու հետագայում էլ հանդես գալ միջազգային ստուգատեստերում, բայց Իսրայել Հակոբոյանը չտուլացրեց իր որդուն, որպեսզի մասնակցի, հիմա չեմ ուզում նշել դա որդու որոշումներ, թե Հակոբոյանի, ամեն դեպքում նա չմասնակցեց Հայաստանի առաջնությանը, թե պետք կարծում պետք է որ մասնակցեր, պետք է համաձայնվեր այդ պարտավորագիրը ստորագրելու, որը հետագայում նրանք ազատ էր տարբեր խնդիրներից։ Այդ պարտավորագիրը ինքնանպատակ չի, բռնցքամարտի ֆեդերացիան ամեն ինչ արեց, որպեսզի այդ բռնցքամարտիկներին հնարավորություն ընձեռվի չորակազրկվելու։ Այո, բայց նրանք չգնացին ընդառաջ, պրինցիպ էր, ինչ էր չգիտեմ, ամեն դեպքում սա ոչ Իսրայել Հակոբոյանին, ոչ էլ նրա որդուն պատիվ չի բերում, չի ուզի այդ տղան զրկվել Հայաստանի առաջնությանը մասնակցելու իրավունքից, իսկ դա բոլորովին բռնցքամարտի Հայաստանի Ֆեդերացիայի մեղքը չէ։ Հասկանալի է, բայց երբ լսում ենք մենք հակառակ կողմին, բոլորովին պատկերը այլ է։ Հետևաբար ես մեծագույն սիրով պարոն Հակոբոյանի եւ մեր Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահին սիրով կհյուրընկալեմ իմ տաղավարում եւ կցանկանամ երկուսի բանավեճը լսել, որպեսզի մեր հեռուստադիտողին շատ ավելի պարզ լինի։ Եթե հրավերս ընդունի պարոն Հակոբոյանը, մեծ սիրով կսպասեմ։ Գիտեք, ես վերջին տարիներին, ինչպես դուք նկատեցիք, նկատել եմ մեծ անցուդարձ, մեծ աշխատանք հենց բռնցքամարտի բնագավառում, բայց չգիտես ինչու այսօր ցանկանում շեշտը դնել աղջիկների վրա։ Այ ըստ ձեզ աղջիկների մուտքը, հոսքը ինչպիսին է, ինչպես կգնահատեք դա։ Սովորաբար այսպես է, սպորտում ամեն ինչ չափելի է թվերով։ Մենք հայկական բռնցքամարտում վերջին տարիներին ունեցանք նաև հաջողություններ, նախորդ տարի ունեցանք Եվրոպայի չեմպիոն, որը նույնպես աննախադեպ է, նախորդ տարի առաջին անգամ հայկական բռնցքամարտի պատմության մեջ մենք չեմպիոն ունեցանք նաև Թուրքիայում, ես անձամբ եմ այնտեղ եղել եւ պատկերացրեք աննկարագրելի զգացողություններ էր, երբ որ Թուրքիայում Ինեշան Հայ մարզիկի հաղթանակի դու լսում ես հայոց հիմնը եւ տեսնում ես, թե ինչպես են տրիբունաներում թուրքերս կիպված ոտքի կանգնում եւ լսում հայոց հիմնը։ Եվ հենց այս հաղթանակները, այս նվաճումները բավականին մեծացրել են հետ կանանց հետաքրքրությունը բռնցքամարտի նկատմամբ, եւ այսօր շատ մարզադահլիճների մենք տեսնում ենք բռնցքամարտիկների 10-ից 14 տարեկան աղջիկների, որոնք վստահ են հետագայում նույնպես հաջողությունների են հասնելու եւ բարձր են պահելու ինչպես հայկական բռնցքամարտի, այնպես էլ հայկական սպորտի անունը։ Ես մեծ հույս ունեմ, որովհետեւ ինձ համար շատ կարեւոր է կնոջ դերը հենց սպորտում, կնոջ անունը հենց սպորտում, որ մնայուն լինի։ Մենք ունենք հայ կին մարզիկ, հենց բռնցքամարտիկ, ցավոք Հայաստանի դրոշի տակ չեն ներկայանում մեր շատ մարզիկները, հայ աղջիկները, նկատի ունեմ այսօր, նկատի ունեմ նվաճված այն բարձր նվաճումները, որոնք բերել են, դեռևս մենք չունենք նման գրանցված անուններ։ Ես թույլ տվեք չհամաձայնել ձեզ հետ, պետք է փաստեմ, որ այսօր մենք ունենք Եվրոպայի չեմպիոն մեծահասակների, այ եւ երրորդ տեղ գրաված մեր աղջիկը, այո, աղջիկ, որոնք նույնպես առաջիկա օրերին մեկնելու են աշխարհի առաջնություն Հնդկաստան եւ փորձելու են առաջին անգամ մեդալ նվաճել նաեւ աշխարհի առաջնությունում։ Հուսանք կհաջողի եւ հուսանք իմ հյուրը կլինեն նաեւ արդեն մեդալակիրները մեր։ Գիտեք ինչ, ես առհասարակ միշտ բարձրաձայնում եմ եւ շարունակելու եմ բարձրաձայնել մի խնդրի մասին, մինչ չգտնեմ, որ լիարժեք խնդիրը գոնե որոշակիորեն լուծում է ստանում։ Այն է, մարզերում, գյուղային համայնքներում կաղում է որոշակի առումով մեր սպորտ աշխարը, որովհետև ունենք խնդիրներ ֆինանսական, դահլիճների, գույքի եւ այլն եւ այլն։ Ես առիթ եմ ունեցել իմ տաղավարում հյուրընկալել Կարեն Գիլոյանին, ով ինձ բավականին լավ տվյալներով ուրախացրեց։ Ես եմ պատրաստում ուրախացնել։ Ես մեծ սիրով պատրաստում եմ ձեզ լսել, բայց ավարտեմ։ Սակայն դեռ ոչինչ չեմ նկատում, գուցե ես եմ շտապում, բայց այն, որ մարզադահլիճներ կառուցվում են, հիմա դուք ինձ կհավելեք,
Իսկ այն անապահով ընտանիքի երեխաները, ովքեր ցանկություն ունեն մարզվելու, եւ ոչ միայն շեշտը դնենք բռնցքամարտի վրա, այլ ընդհանուր սպորտի վրա, եւ չունեն գումար, չունեն հնարավորություն. Ինչպես ենք տեսնում այս հարցի հանգուցալուծումը։ Պետք է փաստեմ, որ նայեք, ամենակարևոր բաներից մեկը, մեր հիմնական հաղթանակների մեծ մասը առուցի բաժինը հենց մարզերից է։ Գիտեմ։ Ու սպորտում հաջողությունների հասնելու համար այնքան էլ մեծ փողեր պետք չեն։ Փարկաստու այսօր սպորտի նախարարությունը, կգմստի նախարարությունը, Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն, նաև շատ ֆեդերացիաներ ջանք ու եռան չեն խնայում, որպեսզի իրենց մարզիկները հասնեն հաջողության։ Կամի փուլ, երբ որ մարզիկը արդեն հասնում է բարձր նվաճումների, նրանց հաղթանակների, հետագա հաջողությունների բուժման, սննդի համար հոգում են նաև ֆեդերացիաները, նախարարությունը, օլիմպիական կոմիտեն, և պետք է փաստենք, որ վերջին տարիներին նման առաջընթաց կա։ Եվ կարծում եմ այսօր այդ խնդիրը չկա մարզերից հաջողություններ գրանցելու, ու նաև նկատում եմ մի տուն, որ մարզադրոցներ են կառուցվում նաև մարզերում։ Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիան այդ առումով նույնպես մեծ աշխատանք է կատարում, ֆեդերացիայի նախագահ ի սկզբանե իր նախագահ ընտրվելու օրվանից ջանք ու եռան չի խնայում, որպեսզի մարզերում նույնպես բռնցքամարտը զարգանա, ու այսօր մենք պետք է փաստենք նաև, որ եթե նախորդ տարի մեր երիտասարդների առաջնությունում մասնակցում էր մոտ մինչև 200 մասնակից, այսօր մենք երիտասարդների առաջնությունը ավարտեցինք 200 և պլյուս ցուցանիշով։ Իհարկե գովել է արդյունք է, բայց այդ դեպքում ինձ մոտ հարց է առաջանում, ինչու են մեր մարզիկները լքում երկիրը և նույն մարզաձևով հանդես գալիս այլ դրոշի տակ, որովհետև մի քանի անգամ ինձ բացատրել են հենց մարզիկները, որ աշխատելու խնդիր ունեն, մարզվելու խնդիր ունեն, ընտանիք պահելու խնդիր ունեն, այսինքն կենցաղը այնուհանդերձ գլուխ է բարձրացնում արդեն 23-24 տարեկան մարզիկի մոտ, ով կանգնում է ստիպված ընտրության առջև, Հայաստանում ապրել, մարզվել, փող չվաստակել, թե ապրել այլ երկրում, գումար վաստակել, նաև դրա հետ զուգահեռ շարունակել իր սպորտաձևը։ Միգուցե ես եմ կարողում իմ մասնագիտական որակներում, բայց չեմ կարծում, բայց ես չգիտեմ այնպիսի մի պրոֆեսիոնալ մարզիկի, ով նախընտրում է գնալ արտերկրում հանդես գալ և ընտրել այլ երկիր, քան թե Հայաստանը։ Ես ձեզ անպայման անուններ կասեմ, բայց երբ որ տեսախցիկը անջատեք, որովհետև չեմ ցանկանա տեսախցիկի առջև այդ մասին խոսել։ Լավ, իսկ դուք ինչպեսի սպորտաձևով եք զբաղվել առհասարակ, բռնցքամարտ։ Ոչ, պրոֆեսիոնալ մարզվել եմ թեթև ատլետիկայով, բազորդ եմ եղել, խաղացել եմ նաև ֆուտբոլը, շամարտով եմ զբաղվել, բայց դրանք այնքան պրոֆեսիոնալ մակարդակի չէին, 7 տարի ավելին, նույնիսկ 8 զբաղվել եմ թեթև ատլետիկայով։ Իսկ այդ դեպքում ինչու լրագրող։ Վնասվածք ստացա, ջիլս կտրվեց, շարունակել չէի կարող որպես մարզիկ, բարձր լինելու, իսկ սպորտում մնալու համար ընտրեցի սպորտային լրագրությունը, որովհետև իսկապես սիրում եմ։ Շատ բարի, ես լրիվ ձեզ հասկանում եմ։ Առաջիկայում ինչպեսի ծրագրերով հանդես կգաք։ Մենք արդեն նոր ծրագիր ունենք բռնցքամարտի ֆեդերացիայի նախաձեռնությամբ, մենք սկսենք մի նոր հաղորդաշար, Boxing Time է կոչվում, իդեպ առանձնանում է իր և որակով, և նաև ծրագրով, մենք ներկայացնում ենք ոչ միայն հայկական սպորտը, այլ միջազգային սպորտը, ու ամեն ձև անդրադառնում ենք հայկական բռնցքամարտին, փորձելով նոր տաղաններ ի հայտ բերել, փորձելով ներկայացնել հենց մարզերի երեխաներին։ Շատ ուրախ կլինեմ, այո։ Եվ նոր մեկնարկ է, արդեն առաջին հաղորդումը եղել է, իհարկե առաջին հաղորդման ժամանակ անդրադարձանք Երևանում կայացած բռնցքամարտի պրոֆեսիոնալ երեկոյին, բայց դրանով չենք սահմանափակվելու մեր առաջին։ Ինչ պարբերականությամբ է եթեր գնալու։ Յուրաքանչյուր շաբաթ է եթեր գնալու, առաջին հաղորդումը նախորդ կիրակի էր, և յուրաքանչյուր կիրակի, այո, դեռ օրը հստակ չենք ընտրել, բայց հավանաբար կիրակի կլինի, ընդ որում ինտերնետային հարթակում է, Facebook, YouTube, չի բացառվում, որ առաջիկայում նաև լինի հեռուստահաղորդում։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում գործընկեր որպես, իսկ ինչպիսի մենամարտեր սպասենք առաջիկայում։ Առաջիկայում նայեք, մեզ սպասում է առաջին հերթին աշխարհի առաջնություն, Հնդկաստանում կանանց աշխարհի առաջնություն, այնուհետև մայիսին կայանալու է տղամարդկանց աշխարհի առաջնությունը Ուզբեկստանում, պետք է նշեմ, որ բավականին մեծ մրցաշար է լինելու, թեպետ Օլիմպիական կոմիտեն միջազգային խնդիրներ է ստեղծում ու չի տալիս այնտեղ Օլիմպիական վարկանիշ նվաճելու հնարավորություն, և նաև շատ երկրներ, այդ թվում Ամերիկայի հավաքականը, չի մասնակցելու
այդ առաջնությանը, բայց շատ խոշոր մրցանակային ֆոնդ կա, հաղթողը ստանալու է 200 000 դոլար, իսկ դա բավականին գայթակղիչ է եւ չի բացառվում, որ առաջնությանը մասնակցեն բազմաթիվ աշխարհի օլիմպիական չեմպիոններ։ Այս տարի Հայաստանում նույնպես բրոնզկամարտի կարևոր մրցաշար է կանալու, Եվրոպայի երիտասարդների առաջնությունը կլինի ապրիլին, բայց չեմ ուզի միայն բրոնզկամարտից խոսել, մենք ընդունենք նաև ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը լինելու է սամբոյի մեծ մրցաշար, այնպես որ կարելի է ասել Հայաստանը մարզական ոգից հետ չի մնում։ Բոլորովին ինչը եւ մեզ համար շատ ողջունելու է, որպես սպորտային լրագրողներ եւ սպորտի սիրահար մարդիկ, նաեւ մեր հեռուստադիտողները, իդեպ ես շատ զանգեր եմ ստանում, երբ ինձ ասում են, որ արդյոք հիմա սպորտի ժամանակն է, արդյոք հիմա մենք ունենք այն քաղաքական եւ ներաշխարհային հոգեվիճակը, որպեսզի սպորտ լուսաբանենք, ցանկանում եմ ասել, որ սպորտը այն բացառիկ ուժերից է, որ պահում է ոգին։ Եվ լինելով պատերազմող երկիր, մշտապես պատերազմի մեջ գտնվող երկիր, մեզ սպորտսմենները են անհրաժեշտ, մեզ մարզված տղաներ, ինչու՞ չէ, նաև աղջիկներ են անհրաժեշտ։ Եվ քանի որ ասեմ դարի թելադրանք, թե ասեմ ինչ բոլորը կարծես հեռախոսներին կարճած նստակյաց կյանքով են ապրում, մեր այս ծրագիրը, ձեր ծրագիրը, որ արդեն շնորհավորում եմ կյանք ունենալու արդիվ, եվս մեկ քայլ է հասարակությանը, հատկապես երիտասարդներին, սերը առաջացնել դեպի սպորտը։ Բացի այդ, սպորտը նաև երկրներին ճանաչելի դարձնելու լավագույն միջոցներից մեկն է։ Նախորդ տարի 206 անգամ աշխարհի տարբեր միջօրեականներում հնչել է Հայաստանի հիմնը։ Կան երկրներ, որոնք չգիտեն Հայաստանի մասին։ Նաև Հայաստանի մասին չգիտեին երկրներ, ովքեր եկան Հայաստանի կայացած միջազգային մրցաշարերի, եկան տեսան ինչպիսի երկիր է, եկան տեսան ինչպիսի մարդիկ են այստեղ ապրում, եւ վստահաբար շատերը նշում էին, որ վերադառնալու ցանկություն կա։ Իհարկե, նույնը նաև միջազգային այլ մրցաշարերում, որոնք տեղի են ունենում այլ երկրներում, մենք այնտեղ մնում ենք, ներկայացնում ենք մեր երկիրը, տեսնում են, թե ինչպիսին է հայը, ինչպիսի ելույթ են ունենում հաղթանակներից հետո, բնականաբար նաև հետաքրքրվում են Հայաստանի մասին, չի բացառվում, որ հենց այդ հետաքրքրվողներն էլ ժամանակի ընթացքում կան Հայաստան, իսկ դա արդեն նաև տուրիստական հոսք է։ Անշուշտ, անշուշտ։ Իդեպ առաջիկայում մեզ սպասում են Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղերը, կարող ենք դա քաղաքականացնել, թե ոչ։ Իհարկե չէի ուզենա դա քաղաքականացնել, սպորտը մնում է սպորտ, թեև ասում եմ, որ սպորտը ինքնին քաղաքականություն է, բայց ես չէի ցանկանա քաղաքականացնել, հատկապես որ այդ կարևոր խաղում մեզ հաղթանակ է պետք, ու եթե մեր հավաքականը մտածում է այս փուլը հաղթահարելու մասին եւ Եվրոպայի առաջնության մասնակցելու մասին, պետք է չմտածի քաղաքականության մասին։ Իհարկե պետք է հաղթել Թուրքիայի հավաքականին, եւ նաեւ յուրաքանչյուր ֆուտբոլիստ պետք է ամեն ինչ ներդնի այդ խաղում, որպեսզի այդ խաղում մենք չպարտվենք։ Բայց քաղաքականացնելը ավելորդ լարվածությունը վստահեցնում ձեզ, օգուտ չի բերելու մեր ֆուտբոլին։ Չի բերելու, բայց այնուհանդերձ ակամայից ամեն դեպքում, անկամ մեր մարզիկները արդյոք չեն լարվի, արդյոք չի քաղաքականացվի, արդյոք ավելի չի խանգարի։ Գիտեք, չլարվել չի կարող լինել, սպորտմենը լարվում է նաև ոչ թուրք մրցակցի հետ մենամարտում, իհարկե ավելորդ հույզեր կան նաև, և դա քիչ չեն, բայց որքանով շուտ, որքան հնարավորինս հեռու մնալ այդ հույզերից, պստայստում ձեզ ավելի օգուտ կբերի։ Ես հիշում եմ մեր կարևոր հանդիպումը տարեթիպ Իսպանիան չեմ հիշի, բայց Հենրիխ Մխիթարյանը և իր ոսկե հավաքականի թիմակիցները հանդես էին գալիս այդ երիտասարդական հավաքականում, երբ մենք առավելության ասանք Թուրքիայի ընտրանու նկատմամբ, հենց Հրազդան ստադիոնում, եւ այդ խաղից հետո մեծ բում էր հայկական ֆուտբոլում, ու որևէ մեկը, ով տեսել այդ հանդիպումը, երբեք չի մոռանա, թե ինչպես մեր տղաները Հենրիխ Մխիթարյանի ու Կարմեն Մկրտչյանի խփած գոլերի շնորհիվ կամային հաղթանակ տոնեցին Թուրքիայի ընտրանու։ Այո, իհարկե, ես ինքս ասենք այդ հաղթանակին, իհարկե ցավոք սրտի Հենրիխը հավաքականում չի լինելու, չի լինելու նաև Կարմեն Մկրտչյան, որը ավարտել է ֆուտբոլիստի կարիերան, բայց կան կրկին լավ ֆուտբոլիստներ, որոնցից նույնպես հաղթանակ ենք ստացել։ Չեմ ուզում շտապենք, բայց այնուհանդերձ, որպես սպորտային մեկնաբան, մարդ, ով սպորտից շատ լավ հասկանում է, ինչպիսի գնահատական կարող եք տալ։ Ինչին։ Կայանալի խաղին։ Ամեն դեպքում պետք է նշեմ, որ նախապատրաստական փուլը այնքան էլ իմ ուզածի պես չի ընթանում, բայց միգուցե ֆուտբոլի Հայաստանի ֆեդերացիան ունի իր տեսլականը, Հայաստանի հավաքականի մարզիչն ունի իր տեսլականը, ամեն դեպքում ըստ իս պետք էր ամեն ինչ անել, որպեսզի Հենրիխ Մխիթարյանը այս փուլում լինի հավաքականի կողքին, բայց ցավոք Հենրիխը հրաժարվել է, ունի իր պատճառները,
չեմ ցանկանա անձամ խոսել դրա մասին, որովհետև իմը չէ, իմ հասկանալի է, նա խոստացել է, որ ֆուտբոլիստի կարիերան ավարտելուց հետո կխոսի նաև այդ մասին, հենրիխը պրոֆեսիոնալ է, մեծ օգուտ է բերել Հայաստանի հավաքականին և նրան պետք է ամենայն հարգանքով վերաբերվենք։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ։ Ես շնորհակալ եմ ձեզ գեղեցիկ հետաքրքիր զրույցի համար։ Եթե ավելացնելու որևիցե բան ունեք, համեցեք, հարթակը ձեր է։ Ձեզ եմ շնորհակալ, որքան սպորտը լուսաբանվի, իհարկե ես նույնպես փորձում դանել, դա հայկական սպորտի օգուտն է, հայ մարզիկների համար է դա, եւ վստահ եմ, որ ձեզպես նաեւ մյուս լրագրողների պես կրկնաջան աշխատանքի դեպքում հայկական սպորտին անպայման օգուտ կտանք։ Հուսով եմ, շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ Դերևս այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ 5 շաբթի խոստանալու։